Մենք երեխեքը շատ են վախում, տուն չեն կարողանում մտնենք, այդ ձեներից, այդ պայթյուններից, երեխեքը վախից ներս չեն մտնում. 27-ից? Հա, հիմնականը համարյաթե գյուղում մարդ չկար, մի քանի ընտանիք էին, ու երեխեքին այդ օրը մենք հենց գիշեր ճանապարհել ենք Արտաշատ, հայրիկս էլ է տարել իրանցը. Մտածելով, հա, քառորյա պատերազմի նման, 4 օր կտևի, նորից հետ կգնանք, դրա համար ոչ մի բան չենք վերջացնի, ոչ մեքենան ենք վերել, ասենք ոչ տան եղածնենք վերել, ոչ մի բան. 4 երեխա պահելը այսօր հեշտ բան չի, շատ ծանր ձևը պահել ենք, ասենք ամուսնուս հետ առողջական խնդիրները ելնելով համարյա մեծ հոգսը ինձ վրա է ընկնում. Ես եմ դպրոցում աշխատել, ասենք 48,000 նպաստ ենք ստացել, նպաստով կարողացել ենք ինչ-որ բան հետ գցել, տունտեղ դասավորել, ունեցված կարել, մեքենա առել, բայց այսօր ոչ մի բան չենք բերել բացի փաստաթղթերից։ Մենք հարց տվեցինք, ասենք բնակարանի համար ինչ ենք անելու, ստեղ ենք մնալու, գնալու ենք, մեզ արհամարական ձևով պատասխանել են գնացեք, վարձով տուն վերցրեք, ապրեք, ու տենց հիասթափված անորոշ վիճակ մտածմունքով տուն ենք եկել, ինչ կլինի, մեզ տուն կտան, չեն տա, ստեղ կմնանք, որ մտածում ենք այդ ամեն ինչի մասին, որ թողել ենք, եկել ենք ու հիմա անօթևան վիճակա, այդ կարգավիճակ, մենք չենք հարմարվում այս վիճակին։ Այդ ապրումները, այդ վախը, որ իրանց մեջ կա, չեն ուզում հետ գնալ։ Մենք երեխեքի համար հետ չեն գնում, որովհետև որ ասում ենք Ստեփանակերտ գնանք, ասում են չէ, ինչ կլինի, խնդրում եմ, ավելի լավ աստեղ մնանք, քան գնանք Ստեփանակերտ, այդ վախը իրանց մեջ կա, ինչեւ հիմա այն տղան չի քնում գիշերները, վախից գոռում է, ասենք ստրեսի մեջ է մինչև հիմա, այդ ապրումները իրա մեջը կա, ասենք երբեմն ձայներ, որ լսում են մի հատ դուռը կամ արագ խփում են, վերադառնում է մետից ձեներ, ու վախից ինքը հետ է քաշվում ձենից, կապ չունի, ցերեկ լինի, գիշեր լինի, այդ գմփոցից կամ ինչ-որ դռան խփոցից ինքը վերադառնում, երբեմն գալիս են, ասենք զբաղեցնում են ինչ-որ կազմակերպությունը, որ նկարչություն են անցնում, ինչ-որ հետաքրքիր բաներով զբաղվում են, ասենք ֆրանսիական կազմակերպությունը, որ ֆրանսերեն լեզու են սովորեցնում, կան այդպես բարերարներ կան, որ գալիս են, ասենք որպես երեխեքին զբաղացնող ինչ-որ բաներ սովորեցնելու համար էլ, իրանց օրը այդպես անցնում, բայց իրան միշտ ձգտում են, որ գնան իրանց տուն, իրանց այն դպրոցը, իրանց այդ ընկերները, շրջապատը, միշտ կարոտում են, անդադար հարց են տալի, բայց չեն գնալու, երբ ենք այդ գնալու։